Բարև ձեզ, սիրելի հետևորդներ եւ ալիքիս հյուրեր։ Բարի գալուստ Միլայի խոհանոց։ Այսօր ձեզ կներկայացնեմ աշխարհահռչակ ուտեսներից մեկը՝ բիֆ ստրոգանովը, կամ, ինչպես հայերեն են ասում, միսը ստրոգանովյան ձևով պատրաստված։ Ստրոգանովը Օդեսայի գեներալ նահանգապետն էր, որը այս ուտեստի հեղինակն է համարվում։ Սիրելի բարեկամներ, պատկերացրեք հանրահայտ աստեսը պատրաստել ամենևին էլ դժվար չէ։ Մեզ հարկավոր է տավարի մսյա այսպիսի կտոր, որը պետք է լինի առանց ոսկորի, առանց յուղի և որքան հնարավոր է նաև առանց ջլերի։ Միսը պետք է կտրատել երկայնակի, նեղլիկ, բարակ մոտ 1 սանտիմետրանոց շերտիկների, ինչը հիմա կանեմ ես։ Ահա, այսպես, սիրելի բարեկամներ, մոտավորապես 1 սանտիմետրանոց երկար շերտիկներ, որը կտրատեցի նախապես միսը լայնակի շերտերի վերածելուց հետո, ինչու լայնակի, որպիսի հետո հեշտ լինի ծամելը։ Հիմա միսը պետք է խաշել։ Մինչ միսը եփվում է, հեռացնում ենք փրփուրը և ավելացնում աղ։ Իսկ հիմա կզբաղվեմ սոխո, սոխը պետք է բաժանել կիսալուսնաձև բարակ երկար շերտիկների։ Սիրելի բարեկամներ, նկատեք, որ բավականին առած սոխ է վերցված այստեղ։ Իսկապես այս բաղադրատոմսում սոխը ևս կարևոր բաղադրիչ է։ Իդե բաղադրաչափերը կգրեմ տեսանյութի տակ նկարագրության բաժնում։ Սոխը ևս կտրատված պատրաստ է, հիմա անդրադառնալու եմ կարտոֆիլին։ Կարտոֆիլը այսօր որպես խավարտ մատուցելու եմ բիֆ ստրոգանովի հետ, ֆրի եղանակով եմ տապակելու։ Կարտոֆիլը ևս պատրաստ է, սովորաբար բիֆ ստրոգանովի հետ խյուս են մատուցում կարտոֆիլի, բայց քանի որ երեխաներս չեն սիրում, ես էլ խավարտն այսպես կպատրաստեմ։ Բարեկամներ, առատ կարաքով սոխառած եմ անում, սոխը չպետք է շատ կարմրի, ուղղակի պետք է դառնա թափանցիկ։ Ավելացնում եմ միսը, դարձյալ խառնում, մի քիչ տապակվելուց հետո մսին ավելացնում եմ մեկ լավ լիքը գթալ ալյուր, կարելի մի քիչ էլ ավելացնել, և խառնում ենք առայժմ։ Ահա, հիմա կավելացնեմ մսի արգանակը, կծածկեմ, իսկ վերջում կավելացնեմ 2 լավ լիքը գթալ թթվասեր։ Ահա, այսպես։ Ահա և վերջ, սիրելի բարեկամներ, ուտեստը պատրաստ է։